Եթե բիժեվյոն ուսերեն ասաց, հայրեն թարգմանած, սրան է պատմանում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ ասել, որ այս հանրահավաքը վեր քաղաքական հանրահավաք է, որ այս հանրահավաքը, որտեղ միացել են բազմաթիվ կազմակերպություններ և իրավունք ունեն միանալու կուսակցություններ, անհատ մարդիկ, ովքեր կարապում են, ովքեր իրենց սրտի ցավը, իրենց հոգու խոսքը կուզենան ասել հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն ապագա սերունդների և հանուն մեր ազգի ինքնության։ Սև հովազ ջոկատը միշտ եղել է վեր կուսակցական, վեր քաղաքական կազմակերպություն։ Սև հովազ ջոկատը երբեք չի ծառայել ու չի համարվել ոչ լևոնական, ոչ սերժարովական, ոչ պաշինյանական, ոչ մի նման տիպի մարդկանց չի ծառայել։ Ծառայել է զուտ ազգին, հայրենիքին և պետությանը։ Ազգ, հայրենիք, պետություն, դա է սկիզբն ու վախճանը մեր մտածումի, ապրումի և գործի։ Մենք հավատում ենք մենք հայրենիքին, դա նշանակում է, որ կյանքում սրբազանը մեզ համար դա հայրենիքն է։ Միշտ պատրաստ ծառայելու և ապրելու, գործելու և մեռնելու նրա համար, դա է արժեքների արժեքը, դա մեր հայրենիքն է, դա է մեր սրբազան ցավը, ուրախությունը, մեր գոյության իմաստն ու իրավունքը, մեր անմահությունը միաժամանակ։ Ուշադիր լսեք, չկա կյանք ազգին և հայրենիքին պատարակելու չափ մեծ երջանկություն, Գարեգինն էր չտեղ, մահ իմացյալ անմահություն է, ուրեմն մտացեք դրա մասին։ Նավ ընդունում է Աստծո գոյությունը, ընդունում է նաև իր պարտականությունը հանուն գերագույն իրականությանց։ Ազգ, հայրենիք, պետություն, Գարեգին նժդե։ Հայաստանը կլինի թե չի լինի, դա կախված է մեզանից յուրաքանչյուրից և մեր երիտասարդ սերունդից։ Այսօր մեր երիտասարդ սերնդի ձեռքում է գտնվում ազգի, հայրենիքի և պետության ճակատագիրը։ Նրանից է կախված ազգին վերածել թագավորի կամ թափառականի, մտածեք դրա մասին։ Այդ գիտակցությամբ ապրող սերունդը կարող է ծառայել իր ազգին, հայրենիքին և պետության հավիտենականին։ Քեզնից ծնված ձագին ազգի զինվոր դարձրու,
հայի արու զավակնիր ծնված Վարկյանից ունի մի մեծ հարցում, մի մեծ վրեժ մանկան փոքրիկ սրտում. Եվ ես ուզում եմ նշել, որ մեր մասնակիցները բոլոր հայ մտածելակերպով ապրող մարդիկ, բոլոր նրանք, ովքեր մտածում են ազգի, հայրենիքի, պետության ու սերունդների մասին, թող մեկը մյուսին փոխանցեն, թող արթնանան և ներկա գտնվեն հավաքներին ու ներկայացնեն մեր արդարացի պահանջները. Հայը չէր տրորում դարերի ճամփա, դարերն էին տրորում նրա ճամփա. Հայը չէր ճմլում պատմության սիրտը, պատմության ծանր մղջավանձներ ճնշում նրա սիրտը. Իր ցավեր ու տառապանքների հետ հայը քշվում է իր հայրենիքին. Մտածեք ժողովուրդ, հայը քշվում է իր հայրենիքին, բայց եղավ այնպես, ինչպես որ պետք է լիներ. Նորից ոտքի ելավ հայ ազգը, ցավից ծնունդ առավ նրա ապրելու խենթությունը, ձայն տվեցինք և հայ արթնացավ, ասացինք և նա լսեց, կանչեցինք և նա ոտքի ելավ, փող զարկեցինք և նա կռվի պատրաստվեց, հարցակվեցինք և նա գուպարի մտավ, բախվեցինք և նա հաղթական դուրս եկավ, վկա Արցախյան ազատամարտը։ Եվ այս հաղթանակի գործոններից առաջինը դա հայի ոչնչացման վտանգն էր, և ոչ մի ուժ չէր կարող այնպես խռովել հայի ոգին, ինչպես հային վերացնելու վտանգը, որ օրհասական վարկյաններում դառնում է ահռելի ուժ և որը ծնում իրավունք, վկա ապրիլյան պատերազմը։ Իսկ ուր տարերքն է շարժվում, ժողովուրդը շատ էր լսեք, իսկ ուր տարերքն է շարժվում, այնտեղ ոգիների օվկյան է առաջանում, ոգիների օվկյանն է ալեկոցվում, ուր ոգիների ալեկոց խրով կա, այնտեղ պատմությունը նորատիպ փաստեր է արձանակ։